սկսած սնունդից վերջացրած հագուստով, ուղղակի այնքան շատ է հիմա ամեն ինչ արտադրվում, որ մենք ցանկության դեպքում կնենք այս երկրագնդի բնակչությանը մի 5 անգամ հագցնել, հանվածնել, կերակրել եւ մեկը մենք հələ լիքը բան էլի կունենանք դրա արդյունքում, բայց դրա հետևանքը այն է, որ մենք ունենք շատ մեծ ընտրություն ամեն ինչի եւ բնականաբար առանց մարքեթինգի մարդիկ շատ դժվար կարողանային կողմնորոշվել թե ինչ են ուզում այս կյանքում, որ բրենդերն են ուզում նախընտրեն եւ սա բնական էվոլյուցիա է, ես կարծում եմ որոշ ու հիմա իմջալս նկատվում արդեն այդ տենդենսը, երբ որ շատ բրենդեր է թվում նաեւ այն mass market բրենդեր գնում են այն տրամաբանության, որ որոշակի առումով կրճատեն մարդկանց սպառումը, վաճառեն ավելի միգուցե թանկարժեք, բայց ավելի երկարակյաց պրոդուկտներ, օրինակ հագուստի պարագայում, որտեվ ժամանակին հագուստը ոնց էր, մարդիկ արտադրում էին, վաճառում էին, հայրը հագնում էր, հետո փոխանցում էր երեխային, առաջի երեխան, հետո երկրորդը, երրորդը, Էջներից տուժածը ամենափոքր եղբայրն էր։ հա, բայց ամենահետաքրքիրն էր, որ այդ ապրանքները, այդ հագուստը դիմանում էր այդքան։ Հիմա հələ դուք փորձեք, ասենք Zara-ն փոխանցել ձեր, ասենք, չգիտեմ, փոքր եղբորը, բնականաբար չի, որտեվ իրանք նախատեսված են լավագույն դեպքում մի սեզոն դիմանալու համար։